այդ նույն Արցախում, որը 9 ամիս բլոկադայի մեջ էր, որը մատնվել էր սովի Ադրբեջանի կողմից, որին ռմբակոծել են անընդհատ, ու դու դրանից հետո ոնց կարող ես ապրել այդ մարդկանց հետ, ես չեմ ասում երբևէ դա հնարավոր չէ։ Սեպտեմբերի 19-ին զոհվեց իմ եղբայրս։ Սեպտեմբերի 19-ին ինքը գտնվում էր սահմանում, զանգեց ինձ, ասաց, որ պատերազմա երեխաներին վերցրու իջիր պատվալ։ Երկրորդ անգամ զանգեց, ասեց իջիր պատվալ նորից։ Ու ես լսեցի ուժեղ պայթում։ Այդ ժամանակ всё, էլի կապ չեմ ունեցել իր հետ։ Վերջ օրերն է տառապանքեր, չգիտեիր հաց արքես, հաց չկա, ալյուրով մի կերպ լավաշ, սև հացով լավաշ էինք թխում, լուսերը կտրած, վերջ օրն լուսերը տվեցին, լվացք եմ արել։ Բայց ես ինչ-որ մի հրաշք էի սպասում, դե չկատարվեց այդ հրաշքը, ամսի 28-ին տղա զանգեց, ասեց ման պատրաստվի, վաղ առավոտ ճանապարհվում ենք։ Արդեն ահավոր էր քաղաքի վիճակը, ինչ-որ բակերում կրակներ էր վառվում, մարդիկ վառում էին իրանց շորերը, նկարները, փաստաթղթերը, չես հասկանում ինչը վերցնես, ինչը թողնես, որովհետև մի մեքենա է, ու այդ մեքենայի մեջ ինչ կարող ես տեղավորվել, ամբողջ կյանքդ հո չես կարող տեղավորել մի մեքենայի մեջ։ Դրանց չեմ ուզում կպնեմ, օգտագործեմ եւ այլն, որտեվ դրանք Արցախից բերած են, իրանք sense ոնց որ թանգարանային նմուշների նման մնում են։ Ինձ թվաց, թե մարդիկ իրանց շենքերը վառում են։ Ու մտքիս մեջ ասացի, իրանք ավելի ուժեղ գտնվեցին, վառում են իրանց տները, ինչի մենք էլ դա չարեցինք։ Երբ որ մենք հասանք Ստեփանակերտ արդեն, քաղաքի այդ այլայլված քաոսային վիճակից հասկացանք, որ ինչ որ մի բան են չի։ Բուն այդ այրվածքով հիվանդ տեսնելը, չգիտեմ, երևի այդպիսի պացիենտ էլ կյանքում թող տենց լինի, էլ չտեսնենք էլի։ Հակարի կամրջի մոտ որ հասանք, արդեն կամուրջը ավելի շուտ անցանք, այնտեղ հագին հայեր, ռուսներ, հայեր Գորիսից, մեզ քաղցրավենիք, տենց երշիկ եղեն, հաց բուտերբրոդներով, բուլկիներով, իմ աղջիկն ինը, որ ասեց, էտա որ աշկերը բացեց, հենց ասում եմ, մամա, հələ տես չիփս մագազիններում արդեն չիփս են ծախում։ Հենց եկել է Գորիս, տվել են շատ ջերմ վերաբերմունք, վերմակներ, սպիտակեղեններ, բայց բնակվելով այստեղ մի օրվա մեջ լրիվ տարան, գողացա մեզանից, ոչ մի աջակցությունից չենք օգտվում։ Կամ վերադարձ Արցախ, կամ դուրս Հայաստանից։ Ես ցանկություն չունեմ մնամ այստեղ։ Ես ուզում եմ իմ ընտանիքն, իմ երեխաների ապագան տեսնեմ կամ Արցախում, կամ Հայաստանից դուրս, որովհետև նույն Արցախի ճակատագիրը սպասվում է Արցախին, Հայաստանին։ Մի թաքուն երազանք, որ կարող եմ մի օր գնանք Արցախ, բայց ոչ Ադրբեջանի կազմի մեջ էլի պարզավոր, բայց դա թաքուն փայփայանք է։ Ուղղակի մի փոքրիկ տուն, որ լինի, թեկուզ մեսենիականոց, որ վարձ չտամ, կբնակվեմ ստե Գորիսում, թե ոչ միտեղ չեմ գնա։ Կաշխատեմ, երեխան կպահեմ այտենց։
պարզապես իմ քաղաքն եմ կարոտում։ Չնայած փոքր երկիր էր, չնայած չունեինք տենց ամեն ինչ, ինչպես ասենք թե մեծ երկրներում, բայց մենք շատ համերաշխ ու շատ լավ էինք ապրում։ Մենք բավարարվում էինք շատ քչով, բայց շատ երջանիկ էինք։